Առավոտյան Կարմիր Խաչի Ստեփանակերտի գրասենյակի հարակից հրապարակը կրկին մարդաշատ էր։ Շրջափակված Արցախից այս անգամ 17 հոգի են մեկնում Հայաստան։ Աննա Հակոբյանը շուրջ 2 ամիս է զավակի հետ միայն տեսակապով է շփվել։ Այսօր հաստատ կարոտն առնելու հնարավորություն կունենա։ 3 երեխա են, մեկը մնացել է Հայաստան, երկուսը իմ հետ են։ Մի շաբաթ առաջ ենք եկել, հետո շրջափակում եղել։ Մեկնողները հիմնականում Հայաստանի քաղաքացիներ են։ Արմենու Հիսահակյանը Հրազդանից է։ Ընտանիքով 2022-ի դեկտեմբերի սկզբներից է Արցախում։ Այսօր իրեն ու զավակին հաջող է ստեղ գտնել Կարմիր Խաչի ավտոմեքենայում, ամուսինը ճանապարհում է։ Եկել եմ 7-ին, հետո շրջափակում մեջ եկել, գնում եմ նորից Հայաստան։ Ամուսինը ստեղ մնացել, այդ համիլի տնակուս կլինի, չգիտեմ։ Մեկնում են, սակայն մտքերով շարունակում են մնալ Արցախում, համոզված են, Արցախը դիմակայելու է բոլոր մարտահրավերներին։ Ասպոնք սաղ լավ կլինի ստեղ, դելուժբան չում հտացում էլ։ Կարմիր Խաչի ներկայացուցիչները մեկնողներին ուղեկցելու են միջև Գորիս։ Ճիշտ է, գիշերը տեղացած ձյունը դժվարանցանելի է դարձրել շրջափակման պատճառով չմաքրվող մայրուղին, բայց վարորդները փորձառու են, վստահեցնում են, կհաղթարեն այդ փորձությունը։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատ վական։